Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, այսօր ամբողջ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ խնջույքի է հրավիրված։ Հայտնի է դարձել, որ այսօր Իմքայլը բարեգործական հիմնադրի գործադիր տնօրեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր անդամ Մխիթար Հայրապետյանի հարսանիքն է, վերջինիս հարսնացում Լուսի Վանա Կարապետյանն է, Սիրիա հայ է։ Նա աշխատել է Սփյուռքի նախարարությունում, երբ Մխիթար Հայրապետյանը նախարար էր, ծանոթացել են հենց այդ ժամանակահատվածում։ Հայտնի է, որ հարսանյա զարարողությունը կայանում է Արմենիայում Բայան ռեստորանում, իսկ վսակադրությունը Սաղմոսավանքում է եղել։ Armlur.am-ի տեղեկություններով հարսանիքի քավորը ազգային ժողովի ՔՊ խմբակցության պատգամավոր Վաղ Արշակ Հակոբյանն է։ Նշենք, որ Վաղ Արշակ Հակոբյանն ու Մխիթար Հայրապետյանը համակուրսեցիներ են։ Նաև նշենք, որ Վաղ Արշակ Հակոբյանը ամուսնացած չէ։